Հայաստանի ազարխոչոր հարկուճարով ներիցան կում 2023 թվականի հունվար սեպտեմբերի տվյալներով 13-րդ հորիզոնականը զբաղեցնում է արցանց առևտրի ոլորտում գործունեություն իրականացնող Wildberries սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 12 միլիարդ 507 միլիոն 578 հազար դրամ հարկեր։ Տուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 64 միլիոն 392 հազար դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 235 միլիոն 531 հազար դրամ եկամտային հարկի գծով, 12 միլիարդ 144 միլիոն 20 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 164 հազար դրամ ակցիզային հարկի գծով և 63 միլիոն 470 հազար դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեն։